Մենք պետք է հաշվի նստենք խոշոր խաղացողների, գեոքաղաքական կենտրոնների շահերի հետ եւ համադրենք մեր շահերի հետ։ Այդ նույն միջանցքը Միացյալ Նահանգների ներկայությունը եւ Եվրոպայի ներկայությունը Հայաստանում մեր անվտանգության երաշխիքն է։ Նույն դիտորդները արդեն քանի տարի է որ սահմանին են, որևէ զով չի եղել։ Սենց ասենք կամ կրակոց չի եղել կամ շատ քիչ եղել, 1-2 անգամ պրովոկացիա են արել։ Եվ դա արդեն անվտանգության կարևոր երաշխիք է։ Վաղը չեմ բացառում, որ այդ դիտորդները նաև զինվեն, եթե դրա անհրաժեշտություն լինի Աստված ջանի։ Միացյալ Նահանգների դերը այդտեղ արդեն գնալով մեծանում է։ Այդ գազամուղ այս 42 կիլոմետրի տակ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների վերահսկողության տակ է լինելու։ Դրա հետ չի լինի հաշվի չնստել։ Այդ շահերը չի լինի առհամարել։ Եվ դա մեր հաղթանակն է։ Մենք մեծ շատ այլ ընտրանքներ չունենք այստեղ։ Բայց եղել են պահեր եւ մենք սխալ ենք կողմնորոշվել։ Եվ խոշոր երկրները, գեոքաղաքական կենտրոնները մեր օգտին են եղել, իշահ մեզ են եղել, որտեղ իրեն շահերը համադրվում են մեր շահերի հետ, մենք ճիշտ չենք արձագանքել։ Մենք անընդհատ փորձել ենք ռուսական դաշտում խաղալ եւ տանուր ենք տվել, ինչպես տեսակ։ Հիմա կարծես թե նույն իրավիճակն է ստեղծվում ու պետք է հասկանանք ինչպես չսխալվենք այս անգամ։ Դրա համար պետք է ճիշտ ընտրություն կատարենք ընտրությունների ժամանակ։ Շատ ուժեր անընդհատ ամեն օր պատրաստվում են այդ ընտրությունների պրոռուսական նոր կուսակցություններ են ստեղծում, խմբակցություններ են ստեղծում, դե ազատ երկիր է, բնական է, այդ իրենց իրավունքն է։ Եվ իրենց նպատակն է գոնե ընդդիմություն ունենալ, որ պարլամենտում իրենց ձայնը լսվի։ Դուք նկատի ունեք Ռուսաստանին, որ ինչ որ իր ռուսամետ ուժերը նկատի ունեն։ Մեկը գործակալ է, մեկը համակիր է եւ այլն եւ այլն։ Երկուսներն ուզելու են քվեարկեն այդ կուսակցությունների օգտին։ Ինչ ունենք ալտերնատիվ դրան։ Ալտերնատիվը լյուստրացիա իրականացնելն է Հայաստանում։ Բացահայտելն է այդ բոլորը։ Դա չի արվում։ Ինչպես արեցին Բալթյան հանրապետությունները։ Դա չի արվում, ինչու։ Չգիտեմ։ Շատ դժվար է ասել։ Պետք է անպայման դա արվի։ Տեսեք Ալիևը ինչպես կարողացավ ազատվել այդ գործակալներից, առանց հայտարարելու, որ լյուստրացիան 10 տարվա ընթացքում մոտավորապես դանդաղ, բայց հստակ համառ գնալով իր ճանապարհը։ Եվ դրա դեմ ոչինչ չբողոքեց, ոչինչ չասեց, կամ եթե ասվեց դա հարթվեց կուլիսների հետևում։ Ինչով է պայմանավորված այսօրվա ձերբակալությունները։ Լյուստրացիային արդյոք սրանք։ Իմ կարծիքով եւ լյուստրացիա է, դրա մաս են կազմում, եւ ավելի շատ կանխարգելիչ գործողություններ են, որովհետեւ դրսի ուժերը չմիջամտեն մեր ներքին կյանքին, մեր ներքին զարգացումներին։ Դա ցավոք սրտի որոշ երկրներ շատ սիրում են անել։ Եվ դա չի վերաբերում միայն Հայաստանին։ Իրենք փորձում են միջամտել նաև այլ երկրների ներքին գործերի։ Այդ դա պետք է կանխարգելվի։ Ամեն գնով պետք է կանխվի։ Հասկանում եք, երբ որ խոսում ենք տարբեր երկրների ազդեցության մասին, որը բնական է կա եւ կլինի Հայաստանում։ Արևմուտքի կողմից եւ ոչ միայն արևմուտքի, նաեւ շատ այլ երկրների կողմից մեր կներեք հարաբերությունները զարգանում են այն ձևով, որ նրանք չեն միջամտում մեր ներքին գործերին։ Հարգում էր մեր ինքնությունը, մեր անկախությունը, մեր սուվերենությունը։ Ռուսաստանի մոտ դա չի նկատվում։ Դեռ առաջվա նման կարող են ասել այսպես արեք, այնպես արեք, հիմա մենք սենց կանենք, դուք նենց կանեք։ Տեսեք վերջերս Տաշկենտում հուզումներ եղան, դա կապված էր նույն այդ միջամտության հետ։ Որովհետեւ ձեր բանկերը աշխատեն արևմտյան բանկերի հետ, սանկցիաներ կիրառեն, դուք չպետք է աշխատեք իրենց հետ։ Բայց դուք ինչ իրավունք ունեք մեզ գտել։ Այսինքն խորհրդային միություն են դեռ պատկերացնում, հա։ Կայսրություն։ Կայսրության, մենք կայսրության մաս ենք։ Ինչպես առաջ կայսրության մաս ենք, հիմա իրենք այդպես են կարծում։ Այդպես են վերաբերում, լավ։ Այդպես են վերաբերում, նույնը դեռ շատ ձևով մնացել է Թուրքիայում։ Կենտրոնն է, կայսրություն է, օսմանյան կայսրությունը ձգվում էր Եգիպտոսի ափերից, Կահիրայում իրենց հյուպատոսը շատ բաներ որոշում, մինչև Սաուդյան Արաբիա։
Իրաք, Մոսուլի նավթը իրենցներ եւ այլ։ Իրենք էլ դա պիտի հաղթահարեն։ Իրենք էլ կարիք ունեն ինչ-որ ժամանակին, որպեսզի սկսեն ավելի իրական ձևով մտածել։ Տնտեսությունը չպիտի տենց կապված լինի քաղաքականության հետ եւ չպիտի դառնա քաղաքականություն իրականացնելու գործիք։ Դե Լուկաշենկոյի խոսքը դա է։ Այդ ձևով ոչ մի տնտեսական Լուկաշենկոն ինքը իրեն է հակասում։ Տնտեսական կապերը չեն պահվում այդ ձևով եւ քաղաքականության լծակներից մեկը տնտեսությունն է։ Ոչ ոք չի վստահի եւ չի մտնի այդ շուկայի դեպքում։ Հասկանում եք, քանի անգամ է եղել, չէ՞ որ հայտնաբերել ինչ-որ բացիրներ կան հայկական ապրանքների, արգելել են Վրաստանով մուտքը, տարբեր խոչընդոտներ են մտցրել, այդ բոլորը դրա նշանն է, քաղաքականության, տնտեսությունը պետք է ինքը աշխատի, և մենք չէ, որ կառավարությունները չէ, որ պիտի պահպանեն կամ չպահպանեն այդ կապերը, տնտեսությունը իր ուրույն ճանապարհ ունի, իր ուրույն սկզբունքները, վարվելակերպն ունի, հարաբերությունները կան, ուղղակի պետությունները չպետք է խանգարեն դրան, այլ պետք է հակառակ նպաստեն։ Սա է հարցը։ Իսկ Լուկաշենկոն տիպիկ սովետական, ասես բան ասում, տնտեսական կապերը պետք է պահենք։ Այո, տնտեսական սանկցիաներով, տնտեսական տեսեք հիմա սանկցիաներով ձեր կարգի հրավիրենք, առանց մեզ ինչ եք անելու, տրանզիտի հետ կապված։ Եթե կան արգելքներ, որը մեր շահերին դեմ են, մենք որպես անդամ Եվրասիական տնտեսական միության իրավունք ունենք առաջարկելու նոր, ուրեմն իրավակարգավորումներ։ Եթե դրանք կասեն, ուրեմն լավ է։ Եթե չէ, այս բանը ուրեմն պետք է շատ լուրջ մտածենք եւ դա մենք վնասներ ենք կրում դրանից, մենք պետք է լուրջ մտածենք այդ միությունից դուրս գալու, բայց զուգահեռաբար ինտեգրվելով Եվրոմիության շուկայի հետ, դառնալով Եվրոմիության անդամ։ Մենք նույնիսկ անդամության տեխնացություն չենք այսօր։ Եվ շատ հարցերով տուժում ենք։ Շատ։ Մենք ճանապարհ չունենք դեպի Եվրոպա։ Մենք պետք է այդ հարցը շատ լուրջ տնենք բոլոր խոշոր երկրների առաջ, նախ եւ առաջ Միացյալ Նահանգների, Հյուսիսային Ամերիկայի եւ առաջի հերթին Եվրոմիության առաջ։ Եթե դուք ուզում եք, եւ մենք ենք շատ ուզում ինտեգրվել Եվրոմիությանը, մենք պետք է առանձին այլընտրանքային ճանապարհ ունենանք։ Այնտեղ հստակ կանոններ, օրենքներ, մենք պետք է փոփոխություններ անենք, մեր օրենսդրությունը կատարելագործենք, նախ եւ առաջ մեր անելիքները։ Բնական է։ Բայց իհարկե մենք կսպասենք իրենց կողմից ավելի մեծ աջակցություն, ավելի կոնկրետ աջակցություն քաղաքական իմաստով, ճնշելով Թուրքիայի վրա, որովհետեւ սահմանը բաց։ Դե ճնշում են, տեսնում ենք եւ սահմանը չի փակվում, մենք հենց դրանից բացվում, հենց դրանից էլ սկսեցինք այսօրվա մեր զրույցը։ Դե տեսեք, սա ապացուցում է, թե ինչքան ճկուն են եւ ինչքան որևէ սկզբունք չունեն։ Կամ մի սկզբունք, որ որդեգրել են Թուրքիան, Ադրբեջանը։ Ամեն ինչ մեզ համար, ուրիշներից փոքենք, վերենք մեզ, գրավենք եւ այլ եւ այլ։ Սա դարեր շարունակ չի անցնի։ Ընդհանրապես 90-ականների կեսերին վերջերին իրենք դեռ խնդրում էին, որ գոնե մի շրջանից ազատագրված տարածքների ենթաշրջանից դուրս եկեք, որ մենք տեղ ունենանք սահմանը բացելու։ Հիմա տեսեք տրամագծորեն ինչպես է փոխվել իրավիճակը։ Պատերազմը իրենք հաղթեցին, էլի չեն բացում, ու հաղթեցին Թուրքիայի օգնությամբ։ Առանց Թուրքիայի օգնության Ադրբեջանը երբեք չէր հաղթի։ Դրանից հետո էլ չեն բացում։ Այսինքն տեսեք ինչքան է շատ ագահության աստիճան անհամբերություն էլի լրացուցիչ բան փոկել կորզել Հայաստանից, որ իրենք չեն գնում այդ կայլը։ Դրա համար պետք է աշխատել։ Մեր դիվանագիտությունը եւ ղեկավարությունը շատ անելիքներ ունի այս ուղղությամբ։